Անջատեք էլի այս движок-ը։ Մամ ջան։ Ախ, մերս, մերս։ Երկու օր առաջ էի հետդ խոսում։ Ասեցիր Սևակիս, Հայկիս կամուսնացնեմ, հետո հանգիստ կմեռնեմ։ Էն էլ հավիտենական կյանքով գնացիր հորս մոտ։ Մամ ջան, պապային կասես, որ ես երջանիկ եմ։ Ինքը շատ էր իմ համար անհանգստանում։ Ախ, մերս։ Մամ, ո՞վ ա ներսում։ Պապան ա, շող։ Վայ, պապան է 24 ժամ բաղնիքում ա։ Ա, դու գոնե պապա ունես։ Թող իմ հերն էլ լիներ 24 ժամ բաղնիքից դուրս չգար։ Այս կողմ բարես։ Արա, ո՞ց ես դուռը ջարդում, արա։ Ինչ գիտես, որ ես եմ։ Պապա։ Ես էի, պապ ջան, ես էի։ Ա, ապրես, բարես։ Լավ, ժողովուրդ, ովքերով ենք գնում Ղափան։ Բաց չի ովքերով։ Ես, դու, մերդ, քուրդ, Սուրոն ու Նատան։ Կայան, պատրաստ ես։ Հա, պատրաստ եմ։ Իմացա, որ ախպերս արդեն հասել ա։ Ախ, ախ, Աղվան ջան, մնացինք անտեր։ Էս ում հեռախոսն ա։ Վարուժի։ Վարուժն ո՞վ ա։ Այո, Վարուժի։ Թամարիկ, էս պատրաստ չես։ Կայան թյոթյան, նենց վատ եմ զգում, որ քննությանս օրերը ընկավ։ Շատ կուզեի էս պահերին ձեր կողքը լինեի։ Հա, դե լավ, շատ մի նեղվի։ Լիքը մարդ ա լինելու, դե ոնց էլ չլինի, մեկը կմտնի մամայի թևը։ Վայ, վայ, էս ոնց եղավ, էս ամեն ինչը ոնց եղավ։ Ինչ ա, ինչ ես ասում, Սուրո։ Տատինը ոնց է, ոնց ինչ ա եղել, մամ ջան։ Այ, սրանց ինչ ա։ Քուրս, ծնունդդ շնորհավոր լինի։ Շատ անհարմար բան ստացվեց այսօրով։ Մերսի, Սևակ ջան։ Ճիշտ ես։ Շատ անհարմար օր մահացավ տատիկը։ Շատ թարմ ժամանակ մեռավ տատին։ Թե ասեմ մի երկու օր էլ կձգեիր էլի, այ կնիկ։ Հազիվ մի ուրախ առիթ է։ Ասեմ, էշ ես խոսում, որ չեք ուզում հետներս տեղ տանի։ Այ Էս ինչ ես անում, այ պապ։ Հերս, ձեռներս թուլանան։ Ապրեք, ապրեք, էս էլ ա ինձ քիչ։ Լսի արա, Ղափանից հետ գամ, հորս նկար իրա տեղը կախած են, լեղավ։ Ես իջնեմ ավտոն տաքացնեմ, մամ ջան։ Ա, դու էլի ինչքան ես ավտոն տաքացնում, հա, գազը պրծնում ա։ Իմ ավտոն եմ գնում։ Հայկ, ախպոպես դու մի քիչ քիչ խոսա, էլի։ Ես իջնում եմ ներքև ձեզ սպասեմ։ Ժողովուրդ, էս լեժանկի տակ քար դրեք, էս Վարուժը նենց ա խռսում, էսա քշի կետ ա։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկը բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդ ա մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդ ա մեկը, մայր իշխանություն։ Մարդ ա մեկը, լրիվ հին ա մեկը, հաս ա մեկը, մեզ համբերություն։ Մարդ ա մեկը, անջատած ա խելքը, դարդ ա մեկը, իրար ա խառնում։ Մարդ ա մեկը, խորամանկ ա մեկը, մարդ ա մեկը, այ քեզ պատմություն։ Մարդ ա մեկը։ Սևակ, էս ոնց որ վազելու ժամերը անգիր գիտես, հա։ Ոնց որ չէ, լավ էլ անգիր գիտեմ։ Ինչ որ շատ ուշադիր ես էս վերջերս։ Ոնց կարելի է քո հանդեպ ուշադիր չլինել։ Սևակ, կարամ քեզ մի բան խնդրեմ։ Առանց խնդրելու։ Ուզում եմ վարկով գումար վերցնեմ, որ էս տունը առնեմ, բայց ես թղթով չեմ գրանցված։ Կարո՞ղ է տենց ծանոթ ունենաս, որ ինձ գրանցի աշխատանքի։ Իհարկե, Թինա ջան, այդ ծանոթը դիմացդ կանգնած է։ Երկու օրից պասպորտը ձեռդ գալիս ես իմ զարգացման կենտրոն ու ես քեզ այնտեղ դասավորում եմ որպես երեխեքի ֆիթնես մարզիչ։ Չէ, դու իրոք շատ ուշադիր ես։ Թինա ջան, ես ոնց կարամ ուշադիր չեմ։ Սևակը փողի անուն լսի ու ուշադիր չլինի, սրանից հետո տես ուշադիր լինելը ոնց է լինում։ Վարուժան, հազար անգամ ներողություն եմ խնդրում այսօրվա համար։ Հա, Հենա սրան թողում եմ, քեզ վաղը կտանի հիվանդանոց, իրիկունը հետ կբերի։ Դե մենք էլ այսօր պանիխիդա ենք, վաղն էլ թաղում ա բան չի։ Ախ, մերս, բա էս իմ մաշված ժակետները ում եմ տալու։ Հանգիստ գնացեք, Սամո ջան։ Սամվել ձյաձյա, Հա ջան։ Էս նաշադիրը ձեզ եմ տալիս, հենց Գայան տյոտյայի աչքերը կուլ գնա, կդնեք քթին։ Եղավ բարեջ։ Պապ ջան, Հա ջան։ պապ ջան, այն վիշտիս ծնողներն էլ են գալու։ Վայ, լավ են անում։ Կարամ ես իրանց հետ գնամ։ Չէ, չես կարա։ Երբ որ կամուսնանաս, ազգանունը կփոխես, այդ ժամանակ նոր կարաս կեսարից մեքենան նստես, իրանց հետ գնաս։ Ամուսնանալուց հետո ազգանուն փոխելը նույն բանն է, ոնց որ հորդ Մերսեդեսից իջնես նստես կեսարի Օպելը։ Այսօր չտափականաս։ Վայ, գնացինք, պապ ջան, ուշացանք, ժամանակ չկա։ Ժամանակ չկա, շուտ դուրս գայ զուգանից, թուղթ ա նստել լրիվ։ Արե դու ո՞նց ես խոսում քրոջ հետ։ Լավ։ Պապ, ես դու սենց ես գնում։ Ինչ ա եղել որ։ Դե սա սև են հագե դու։ Արա, այս ազիզորով մեզ էլի սևերի ու սպիտակների հետ բաժանել, արա, լսի, սևը իմ ներսում ա, արա, տատը տամաղացա։ Արա, սևը քեզ սատում է։ Ինչ եղան։ Ասաց, էս էշնում ա։ Մտ նորմալ կանգնի էլի, սառուճքան էլ տակից հանում։ Սիպակը դնովիս առուշկը է։ Խոսի։ Ավտոյի դեմը ես եմ նստելու։ Դե հիմա հաստատ պապատ ա նստելու։ Հետևն էլ մի ձև մենք։ Չնայած կարող է հետևը տեղ չլինի, մեզ կապեն կռիշի։ Շնորհավորում եմ գեղեցկուհիս։ Մերսի, Սիրան ծյոտյա ջան, մերսի։ Քանի տարեկան դառար։ 30։ 2 ամիս ինձնից մեծ ա։ Շատ լավ տարիք ա, համ սիրուն ա, համ էլ խելացի։ Որտեղ եք նշելու։ Մայրամուտում։ Էդ նոր ռեստորանն ա։ Չէ, հին սքո սրահ ա Ղափանում, Սիրան ծյոտյա ջան։ Իսկ կեսուրիս մաման ա մահացել, գնում ենք Ղափան։ Տատին գնաց, Սիրան տա ջան։ Ցավակցում եմ, Սուրո ջան։ Մերսի ցավ։ Այ մարդ, էս ինչ վատ օր ա։ Առավոտ մերոնցից էլ եմ վատ լուր լսել։ Ինչ ա եղել, ով ա մահացել, Սիրան ծյոտյա։ Չէ, մարդ չի մահացել։ Զակատներս ա հերթով թռնում։ Սուրո, դու ինձ բան չունես ասելու։ Վարակով կռիչ չկար, Սիրան տա։ Այ տղա, պարտքերիցդ խոսի, երբ ես պարտքերդ տալու։ Սիրան տա, մնաս դոշակիս տակ, էս 2 րոպե ոտդ կախկցի վերը։ Սպասի, Սիրան ծյոտյա, որ խնդրեմ դուք կբարձրանաք վերցնեք, ես Հայկին կզգուշացնեմ։ Սևակն եկավ։ Եղավ։ Կարող ա ինձ էլ սպասեիր, Սուրո։ Անընդհատ մոռանում եմ։ Եա, էդ ի՞նչ ես բերել, Ազիզ։ Պիցատրից ա, կյանք։ Եա։ Էս մի տուփի մեջ Հա։ երեք տարբեր համերի պիցցա ա լինում։ Եա։ Էդ խի ա երեք համ որ։ Դե ինչ իմանամ, երևի որ պիցցա պատվիրելուց կիսուրը տալն ու տեքոր կնիկը իրար միշտ չուտեն։ Մի հատ հյուրասիրեմ։ Համեցի։ Ազիզ, վրես կթափեմ։ Մամա, ոչինչ։ Ոնց ոչինչ։ Դե դու կեր, ես սա։ Եա, Վարուժ ձյաձյա։ Լավ էլ ճաշակ ունեք։ Այ բալա, անձուղտ էր ցույց տալիս։ Աչքս թարթեցի, դարձավ ցիտիկ։ Հայ, հայ։ Այ մարդ, դու չես ամաչում, մեծ մարդ ես։ Աղջկա տարիքի երեխա է, էս ինչ ես նայում։ Սիրան տոտա, պապայիս ընկերն ա։ Համ էլ ինչ ա նայում որ, պարում են էլի։ Լսրա օֆերիստ հայացքին նայի։ Սա հենց նենց չի միացրել էս պարը։ Այ տիկին ջան։ Ձերդ։ Հայկը ուր ա։ Չգիտեմ։ Որ գա, կասես գա ինձ մոտ։ Դու էլ սրա մոտ մի մնա։ Սա շատ վտանգավոր մարդ ա երևում։ Հանգիստ եմ։ Համ էլ ես հեսա քննության եմ։ Հա, դե լավ ա։ Չմնաս։ Հայկին կասես, որ գա անպայման իմ մոտ։ Դե գնացի։ Հա։ Լսրա օֆերիստ հայացքը նայ։ Այ բալա, էս ով էր։ Ուշադրություն մի դարձրու, չամուսնացած կին ա։ Դու իզուր չէ էլի, որ չեմ սիրում էս քաղաքի ժողովրդին։ Դու կարծում ես Սամոն մի բան ա։ Մի գիշերով տուն տվեց, երկու օրից գտնել։ Ծանոթներիցս բերելու ա։ 100% նոր տարվա բուդը ձեր վրա ա։ Դու մենակ բուդը, հա, հնդուշկան։ Դե լավ, ես գնամ։ Հիշում եք, չէ՞։ Ձեզ քաղցր չի կարելի, ալկոհոլ չի կարելի, յուղոտ ուտելիք չի կարելի ու ամենակարևորը՝ ոչ մի ֆիզիկական աշխատանք։ Հանգիստ գնա, Թամարիկ ջան։ 5 կստանաս։ Ես էլ աչքերս կպցնեմ։ Տնաշենի Գայանեն ամբողջ գիշեր խռացնում էր, չթողեց, որ քնեմ։ Լավ, գնացի։ Լավ, Վարուժ։ Դու տեսես, ես քեզ ինչ եմ անելու։ Մարտը 1-ը։ Իմ հոգին այստեղ է, աղջիկս։ Երևի թվաց։ Վայ, մամա ջան։ Բաց դուռը։ Դու ո՞վ ես։ Ինչի ես եկել իմ աղջկա տուն։ Այ, բաբաշո։ Եկել եմ սրտի վիրահատության։ Սամվելը տեղյակ ա, մեռնեմ ջանի։ Դու իմ ջանին չես կարա մեռնես, ես ջան չունեմ։ Հոգուս մեռի, կարաս հոգուս մեռնես։ Մեռնեմ հոգուդ, բաց։ Ես վախենում եմ քաղաքի մութ բաղնիքներից։ Չեմ բացելու, չեմ բացելու։ Ես Գայանեի մերն էր եկել։ Չէ, դու լրիվ ցնդել ես։ Հայկը եկել ա։ Չէ։ Թամարիկը գնացել ա, չէ։ Հա։ Հա, դրա համար է եկել, եկել եմ ստուգեմ։ Հլը, հլը, հլը սրա աֆերիստ աչքերը։ Վարուժ, ես պերևալների վրա պետք է զանգես։ Սամվել ջան, ախպեր ջան, ստեղ անբացատրելի բաներ են կատարվում։ Վախից չորացել եմ։ Ինչի՞։ Կին եմ տեսել։ Լավ եք, նա։ Ախպեր ջան, զոք հանչը տա։ Չեմ ցնդել։ Երկու անգամ տեսել եմ։ Արա Վարուժ, էն Հայկը ուր ա։ Գործի է, ախպեր ջան։ Ես ու Գայանեի մերն ենք տանը։ Լավ, հələ սպասես, ես զանգեմ։ Զանգում։ Ստատիվները ժուտում բան։ Հա, պապ։ Ուր ես, այ տղա։ Սիրանի խանութում, ի՞նչ կա։ Արա մի հատ շուտ գնա տուն։ Էն Վարուժը վատանում ա։ Աչքին գալյուցինացիաներ ա երևում։ Ինչպես մի երկու օրից էլ պանեխիդա է։ Մարտը 1-ը։ Վարուժ, քեզ այսօր տանելու եմ։ Վարուժ, ի՞նչ ա եղել, պապան զանգեց, ասում ա Վարուժը լավ չի։ Արի, արի ցույց տամ։ Ալ, արի տես։ Այ ախպոր տղա, տատուդ հոգին ա եկել տուն, կյանքս կերավ։ Ասում ա, ի՞նչ գործ ունես իմ աղջկա տանը։ Վայ, Վարուժ ջան։ Կարող ա ջուր բերեմ խմես դզվես։ Տատու հոգին որն ա, ինձ թվում ա աչքիդ ա երևացել։ Վերա Բերեմ խմես, դզվես, հա։ Տիկին Սիրան, ո՞նց եք։ Օրիորդ Սիրան։ Լավ եք, օրիորդ Սիրան։ Լավ կլինեմ, եթե պարտքերդ փակես։ Վաղը կտամ։ Դու էն ասա, էլեկտրիկ գագոն ո՞նց ա, հմ։ Չափերդ մի անցի, հա։ Հլը ինձ նայի ու այդ հեռախոսի լարին։ Ես դրա վրա նայող եմ։ Լավ, լավ, կատակ եմ անում։ Օրիորդ Սիրան, էս էլ գրի, վաղը միանգամից կտամ, էլի մոտս մանր չկա։ Քարտով փակիր։ Հարկադիր եմ, հաշիվներս փակ ա։ Չեմ հասկանում։ Էս շենքում բոլորը նուռ քարտ են ունեցել, ծերից ծեր հարկադիր են։ Վարուժ ձան։ Հա ջան։ Լսել է, Ազիզ։ Հա։ Ասում կարող ա այսօր ջահելությունդ հիշես։ Էդ ո՞նց։ Դե աղջիկ մաղջիկ էլի։ Այ տղա, ամոթ ա։ Ե։ Ամոթ ա։ Ոչ մեկ չի իմանա դրա մասին։ Կարևորը սիրտդ դիմանա։ Կդիմանա։ Հա, կդիմանա։ Մենակ վախենում եմ։ Վախենում եմ Սամվելը զանգի, տունը չլնեմ։ Այ ցավը տանեմ, հանգիստ եղի։ Այդ ամեն ինչը տունը կկազմակերպենք։ Հա։ Բա մարդ չի իմանա։ Հորս արև, դրա մասին իմանում ենք մենակ ես ու դու։ Ես էլ տնից կծլկեմ, որ հանգիստ ջահելությունդ վայելես։ Բա ո՞վ է այդ ցիտիկը։ Հա, քո համար ինչ տարբերություն, մեծ մարդ ես։ Ճակատդ պակնեմ։ Չէ, չէ, իրան է կպակնես։ Ես հիմա տաքսի եմ կանչում, գնամ պապի նկարը սարքել տամ, իրան էլ ընթացքում ասեմ, որ գա։ Եղավ, դե սպասի։ Վարուժ ձան։ Դե սպասի։ Ինչ կա, Հայկ։ Լսի, քեզ մի հատ խնդրանք ունեմ։ Ասա։ Էս մեր գյուղի բարեկամն ա եկել մեր տուն։ Մեջքը ահավոր նռում ա։ Ես էլ գիտեմ, որ դու կարաս սարքես, էլի, ֆիզիոթերապիա ա, բան ա։ Նատան, է։ Հա։ Լավ, բայց սեանսը 10,000։ Վայ, Թինա ջան, փողը խնդիր չի, դու իրան ասա, ինքը կտա։ Մենակ մեջքը նենց սարքես, այդ մարդը գոհ մնա։ Ես էլ տանեմ պապուս նկարը սարքեմ։ Այդ մարդու նկարը նոր չէիք սարքել, օրը մեջ գցում ջարդում եք։ Թինա ջան, քեզ ա սպասում, գնում ես, թե չէ։ Հա, գնում եմ, պիցցաները դնենք, թե պիցցաները դիք կգնում։ Լավ էլ ադիկալոն ա։ Բարև ձեզ, ես Թինան եմ։ Հասու բարի։ Ես էլ Վարուժանն եմ։ Կարող եմ ներս գալ։ Իհարկե։ Համեցեք։ Ասեք, տեսնեմ ինչ ցավեր ունեք, որ հասկանամ որտեղից եմ սկսում։ Թինա ջան, էս պահին ոչ ցավ ունեմ, ոչ դարդ ունեմ։ Որտեղից ուզում ես սկսի։ Ձեր մեջքը չէր ցավում։ Դե էս տարիքում ում մեջքը չի ցավում։ Ի դեպ ասեմ, որ եթե ցանկանաք, կարող ենք հաջորդ անգամ խմբակային կազմակերպել։ Ձեր տարիքի էլի մարդիկ կան, կշփվեք, կծանոթանաք, հետո կկիսվեք տպավորություններով։ Համ էլ ասեմ, տենց ավելի էժան ա։ Թինա ջան, վախենամ, որ այդքանի հետ չեմ ձգի։ Լավ, ոնց կուզեք։ Հիմա անցնենք գործողությունների։ Երեք անգամ կքանստում եք, հետո պառկում եք բազմոցին, ոտքերը բարձրացնում վերև, պարզ է։ Թինա ջան, արի ժամանակ չկորցնենք էլի, արի հենց հիմա էլ սկսենք։ Չսկսենք։ Էս ի՞նչ ա կատարվում, ի՞նչ եք ուզում այս հիվանդ մարդուց։ Սա հիվանդ չի, սա աննորմալ ա։ Խեղճ երեխուն քիչ էր մնում, մեղա Աստծու, բերանս էլ չի բռնում, որ ասեմ։ Բա, աննորմալ ա սա։ Աննորմալը դու ես։ Ջահելներից պրծար, հիմա անցել ես մեծերին։ Գնանք հա, տիկին Սիրան։ Աղջիկ, քանի անգամ ասեմ, օրիորդ Սիրան։ Արի, արի։ Դրա աֆերիստ աչքերը, դրա ցանկությունները։ Աննորմալ ա։ Դու ես աննորմալը։ Ոչ, դե ոնց եք։ Հեսա ջուր կբերեմ։ Մարտը 1-ը։ Վարուժ ձյաձյա, էդ Թինան ինչ գործ ուներ էստեղ։ Կամ Սիրանը ինչի էր հարձակվել ձեր վրա։ Է, երկար պատմություն ա, բալես։ Դու էն ասա, ճնշումս ինչ ասեց։ 190-ը։ Վայ, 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 վայ։ Մի քիչ պառկեք, կարգավորվեք, էլի։ Էդքան էլ Հայկին խնդրեցի, որ ուշադիր լինի։ Գիտես, Գայանեի մերն էր եկել, Թամարիկ ջան։ Վայ։ Այնքան է ճնշումը բարձրացել, որ ցնցումների մեջ եք։ Բարուշ ծյոծյա, խնդրում եմ, էս մի օրն ա, ձեզ լավ նայեք, վաղը բժշկի եք։ Էս ինչի եք պիջակով։ Մրսում էի։ Դե սենց ոտերը վերև պահեք, որ արյան շրջանառությունը կարգավորվի։ Հայկ, կարամ իմանամ, Թինան էստեղ ինչ գործ ուներ։ Չեմ հասկանում, էս իմ տունն ա, թե եկել եմ ձեր մոտ գյուղ հյուր։ Դու ստեղ ես վրես մուննատ գալի։ Էն ինչ ա հորս ու մորս կրավատի վրա ոտերը տակե։ Լավ, կասես Սիրանը ինչ էր հարձակվել էս խեղճ մարդու վրա։ Սիրանը։ Աչ, ես շուտ ես եկել։ Ուրիշ բան չասեց։ Ասեց, որ երկար պատմություն ա։ Երկար պատմություն ա, ուրեմն երկար ա տևել։ Էս Վարուժի դեմքի գույնը ինչ ա սենց։ Ասում եմ, Սիրանը հարձակվել էր էս խեղճ մարդու վրա։ Հայկ, այդքան քեզ խնդրեցի, որ ուշադիր լինես։ Եթե ես չհասնեի։ Գայիր ուշադիր լինեիր, Թամարիկ ջան։ Գաղա գիտես ես իրա խնամակալն եմ։ Վարուժ ձաս։ Հա, մի բան եղավ։ Չեղա։ Խրտնած ձի էր, կպատեճը խփեց։ Հա, հետո էլ են օրիորդ եկավ։ Լավ, լավ, հիմա դուրս կգամ։ Հա, չէիր կանում այդ բան։ Ինձ կանչեցին հիվանդանոց, ես գնամ։ Հայկ, ուշադիր կլինես։ Հա, բա ոնց, էսա։ Ազիզ, էս դեմի տունը վերցնեմ, այնտեղ կազմակերպենք։ Գնա, հա։ Ջուր խմի, հանգստացի, լավ վախեցած կլնես։ Այդ հաստատ էն Հայկի սարքածն ա։ Այ բալա ջան, ես զարմանում եմ, թե դու ոնց ես վստահել Հայկին։ Մի անգամ եկավ խանութ, հեռախոսս վերցրեց ու նամակ ա գրել էլեկտրիկ Գագոյի առաջվա կնոջը։ Գագոն ինձ ա սիրում, քեզ հետ ուղղակի երեխեքի համար ա ապրում։ Բա հետո։ Ինչ հետո։ Էդ լուրը հասավ մինչև Ստավրոպոլ։ Ախպերներս զանգեցին, թեքեցին, մրեցին։ Ատառակ եղավ։ Կներես, որ ծիծաղում եմ, ուղղակի մի պահ պատկերացրի քո վիճակը։ Ծիծաղա, ծիծաղա, թեթևացի, բալես։ Աննորմալ ա դա լրիվ։ Ալո։ Բարև ձեզ, Վարուժան ջան։ Ձեր բժիշկն ա, վաղը ձեզ պետք է ստենդավորենք։ Ոնց եք։ Վատ եմ, դոկտոր Գուրգեն ջան, շատ վատ եմ։ Ճնշումս 190 աստիճան ա։ Օ, Վարուժան ջան, ես ձեզ այդպես չեմ կարող վիրահատել։ Ուրեմն լսեք ինչ եք անում, որ արագ վերականգնվեք։ Ասա, ինչ ասես կանեմ։ Տեսեք, վերցնում եք տոպրակ, քաշում եք ձեր գլխին։ Հա։ Դրանից հետո ոտքերը 15 րոպե անպայման դնում եք սառը ջրով թասայի մեջ, լավ։ Դոկտոր ջան, բայց տոպրակ։ Վարուժան ջան, Վարուժան ջան, ես ժամանակ չունեմ, արեք այն ինչ ասում եմ, ես հիմա վիրահատության եմ մտնում։ Այդ լանցետը տվեք, այ մարդ։ Ինչքան մերս ա խռստում, այդքան էլ հերս հնդուշ կայասի։ Մարտը մեկը։ Դու կարաս ինձ բացատրես, քեզ ով էր ասել, որ մերս մահացել ա։ Մի հատ ձենը չբարձրացրես վրես։ Յուղի թարվանս հանգեց ասես, Գանի մերը վատ ա, ես ինչ անեմ։ Չես էլ հասկանում ով ինչ ա խոսում։ Լսի, կլինի դու սրանից հետո հեռախոս չվերցնես, որ ասում ա վատ ա, ուրեմն մահացել ա։ Դե մի այդ տարիքումը տենց են ասում, ես ինչ իմանայի, որ մեր բանը Լրիվ խայտառակ է։ Տխուր դեմքով մտա հայաց, տենամ տատին իր համար նստած բուրդ ա չփխում։ Ես էլ մոտեցա աղվան քեռի ինձ հավաքեցի, երևի մտածեց աննորմալ եմ։ Ահա, ահա, բա որ մերը չեն մեռել, այդ ախպերդ էլ չեն եկել։ Ախպերս դեղ էր բերել, ոչ թե մեր նման պսակ։ Վրեն էլ գրած սիրելի մայրիկի Գայանեից։ Պապա դեղը այդքան իշավոտնք բերեցի։ Ահա որ էլա, որ պապան պապի կողքը փոզ էր բարել տվել։ Ինչ բան ես արել։ Դե ասի գերեզմանի ծախսերը վերցնեմ իմ վրա։ Լավություն էլ չի անցնում, հա։ Լավ էլի, Հայկ։ Էլի հանգիստ, մենք սպասում ենք։ Հենց եղունգները թափքի, ասա կկտրեմ։ Աչքս ձեր գյուղում արագիլը ում բերել ա, ճամփին գլուխը խփել ա ստոլբոքին։ Դրա համար էլ ամեն գեղ իր գերանը պետք է ունենա։ Մարտը 1-ը։ Արի, լավ, լավ։ Հաց կերեք, Ժորժ ջան։ Բարի ջան, հաց կերեք։ Ժորժ ջան, կխնդրեմ մեկ րոպե ուշադրություն, ես խնդրում եմ բաժակները լցրեք ու ես ուզում եմ այս բաժակով բոլորս միասին խմենք իմ շատ սիրելի Հարսիկի, իմ Նատալայի ծննդյան օրը շնորհավոր։ Հարսիկ ջան, ծննդյանդ օրը շնորհավոր, ցավը տանեմ։ Երկար տանեմ։ Շնորհավոր, Նատալա։ Քուրս ծնունդը շնորհավոր։ Տենում ես, Նատ, քեզ մենակ ինչքան են սիրում։ Մի օրվա մեջ երկու անգամ ծնունդս նշում են։ Շնորհավոր։ Ապրես, Հայկ։ Նատ, ելն ես նստել։ Հեսա որ հելա կնստես։ Հանգիստ։ Ուրեմն ուշադիր լսենք։ Մենք պետք է շնորհակալ լինենք Լուսիկ տատիկին, որ Լուսիկ տատիկը չգնաց միացավ Հուսիկ պապիկին։ Մամայի դարով սուպար։ Ճանապարհին մի պահ աչքս կպավ, երազումս մամային տեսա։ Սպիտակ ձիու վրա նստած, լամբադա մոստի տակ, պռոբկի մեջ մնացել էր։ Այ հիմա եմ հասկանում, իրա գնալու ժամանակը չէր։ Ես էլ զորով մտնեմ։ Հանգստացեք մի հատ։ No, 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 այդ դրանից չի։ Գայան ջան, այդ ամեն ինչը այս տղուց է, որովհետև ամուսինդ որտեղ հայտնվում է, բոլորը հարություն են առնում։ Նատա ջան, речь. С днём рождения! Ժորժ ջան, բայց Հորուս ձյաձային կարելի է, որ այսքան խմացնում եք։ Ախր վաղը վիրահատության է այս մարդը։ Այ մաս։ Ձյաձ Վարուժը լի մի հատ էս քյաբաբից քաշի։ Սևակ, ինչ ես անում, չի կարելի իրան։ Այ դու լավը դու ես տենց բաների։ Նատա ջան, լինող բանը լինելու է։ Ինչ ես խոսում, շող։ Վարուժ ձա, Ջան, այս ես խմում ես, հա, այս ես վառելով, ինչ կա չկա, այս ես տանում, թափում է դուս։ Բայց մի րոպե, Սուրոն ճիշտ ա անում։ Ամեն ինչը կարելի է։ Վարուժ ջան, հա, որ դու վաղը գնաս բժշկի ու բժիշկը քեզ հետազոտի, գիտես ինչ ա ասելու։ Հա։ Ասելու է, այս մարդը նոր ծնված երեխու սիրտ ունի։ Այս մարդուն չեք ստենտ դնում։ Գիտես ամենաշատը քեզ ինչ ա անելու։ Շատ-շատ քամակից պրիսիպկա անի։ Խմեցի։ Մեկ, երկու, երեք։ Մի բան կանգնեմ։ Մի րոպե, մի րոպե, սուս, մի րոպե։ Ջրմուղ կոյուղի, բարև ձեզ։ Մարտը 1-ը։ Վարուժան, բա համե ես նոր տարվա բուդը ումից եմ վերցնելու, այդ ցավը տանեմ։ Ա, Վասիլից կվերցնենք։ Շնորհավոր ծնունդդ, Նատալիա ջան։ Էս աշխարհում մենակ քո ծնունդը կարար մի օրվա մեջ երկու անգամ փչանար։ Այն Վարուժի վրից խեր իմ դուխը հոտ է գալիս։ Մարտը 1-ը։